Տրամպը մեկ անգամ եւս փաստեց, որ ինքը խաղաղություն է հաստատել Ադրբեջանի եւ անգամ Հայաստանը չէ, ասեց, այդ հայրենակիցը տուր է, Ալիևն էլ ցույց տվեց Փաշինյանին, որտեղ նստած էր։ Տրամպը եւ Ամերիկան այս տարածաշրջանը նայում է որպես Ադրբեջանի Հարավային Կովկասը գերակայության տարածաշրջան, որտեղ Հայաստան գոյություն չունի։ Կա Ադրբեջան եւ Ադրբեջանի նախագահի հայրենակից, որը այսօր այս տարածքում նշանակված է ինչ որ ստատուսով կառավարիչ, որը եկեղեցու, հոգեվորականների, քաղաքական գործիչների եւ այլոց նկատմամբ հետապնդումներ անում։ Ինչու՞։ Որտեղ ունի տերեր, տեր համար առաջին Ալիև, տեր համար երկրորդ Էրդողան, որը մրցակցում է Ալիևի հետ ի դեպ։ Նիկոլը մանևրում է։ Հայաստանի համար թե Հարավային Կովկասի։ Մանևրում է թե իր պապանով առնելու Ալիևը, թե Թուրքիան, Էրդողան նկատի ունեմ, հա, որտեվ մրցակցություն կա ակնհայտ է, հա։ Երրորդ տերը հիմա մի ժամանակ Բրիտանիան էր, Միացյալ Նահանգները տարածաշրջանից Բրիտանիան մի փոքր հեռու, հա, ասեն հələ դուք գնացեք ձեր տեղը նստեք, ես եմ ասող աշխարհում, եւ բնականաբար հիմա Միացյալ Նահանգները։